Բարև ձեզ, ուրախալի պատմիշիկ։ Ես Ռուսաստանից եկող մի տարի առաջ հայ եմ։ Իմ անունը Գևորգ է, դու կարող ես Telegram-ով, Instagram-ով տեսել եք շատ վատ նորություններ։ Ես բացատրեմ, այդ Յուլիա Ֆինեսի ու այն տրանսգենդերի որ կար, ես այդ օրը ես եմ էլ, ես չեմ ասի ով է, ինչ է էլ։ Ես ներել եմ, ես դեզի բացատրեմ, որ չմտածեք, որ մենք խուլիգաններ ենք, մենք չգիտեմ, բիզդրավստնի մարդիկ ենք, ոնց է կատարվել, 3 շաբաթ առաջ, 4 շաբաթ առաջ, ես ու իմ ընկերը գնացել ենք ոստիկանների մոտ, լրիվ դակումենտացիա, լրիվ իրանց վիդեոները, երբ որ նարկոտիկ են ռեկլամիրված անում, ինչ են անում, քրֆում են, լրիվ տվել ենք։ Մեզի ոչ մի բան չասեցին, 4 ժամ ենք ընդենստանք, ու ընդեզ կենտրոնի բանը, ոստիկացու միլիցա, ընդեզ վերցեցին, մեզի ասեցին, լավ կզանգենք, 3 շաբաթ անցավ, ոչ մեկ, ոչ մի ձեն, ոչ մի բան չարև, տենց այլ, դրանից հետո 3 շաբաթ կատարվավ, դու գիտեք ինչ կատարվավ, մենք արդեն չդիմացանք, ինքը մեզի իրատունը թողելա ինքը, ոչ մեկ զլոմ չի արել, ոչ մեկ ոչ մի վատ բան ուրիշ ընդեի աբրողների հետ ոչ մի բան չի արել, իրան ոչ մեկ չի ծեցել, մի անգամ չապալախ են իրան տվել ու ճիշտ էլ արել են, ես ժիլես չեմ անում ու չեմ էլ անի, որտեղ ես ճիշտ եմ արել, լյուբոյ նորմալնի մարդ տենց պետք անի, որտեղ մեր միլիցան չի աշխատում։